Ամեն անգամ վճռա Բեգդադանից պատասխաններ ստանալուց հետո փաստաբան Սեյդա Սաֆարյանն իրեն նվաստացած է զգում։ Եվ ամեն անգամ կարդում եմ նրանց հանրահայտ միտքը, որ պաշտպանը չի պաշտպանի կողմից չի հիմնավորվել այս կամ այն օրենքի դրույթը։ Տիկին Սաֆարյանն այն 201 փաստաբաններից մեկն է, ովքեր այսօր երկօրյա գործադուն են հայտարարել։ Փաստաբանները բողոքում են վճռա Բեգդադանի կամայական գործունեությունից։ 50 էջանոց միջնորդություն գրելով կարող է ստանալ կես էջանոց պատասխան։ Բոլորի մոտ շաբլոն բնույթ է կրում, մոտեցումը ըստ էության նաև շաբլոն է, և արդյունքում կարելի է եւ չբացել, կարելի է եւ չնայել, որովհետեւ արդեն գիտես ինչ են գրելու։ Այսօր փաստաբանները չեն մասնակցի դատական նիստերի, ինչպես նաեւ քնչական գործողությունների։ Փաստաբանների, այդ թվում նաեւ Ռուբեն Ռշտունու համար, պարզ է, թե ինչու վճռաբեկը վարույթ չի ընդունում գործերի մեծ մասը կամ երկակի ստանդարտները կիրառում։ Արդարադատություն չկա Հայաստանում ընդհանրապես։ Այն ինչ որ մենք ասում ենք, արդարադատություն չկա, նույնն էլ վճռաբեկ դատանում ակադեմիա։ Ինչ կուզեմ կանեմ, ես հիշում եմ դատախազները, դատավորները, եվ որ Հայաստանի անկախության հռչակում եղավ, ասին պարկ ասով, Մոսկվայից, պրծանք հիմա ինչ ուզեն կանենք, ինչ ուզմեն անում են։ Դատական դեպարտամենտի միջազգային համագործակցության և հանրային կապերի ծառայության պետը փաստաբանների բողոքի ակցիան հիմնավորված չի համարում։ Բայց գնահատողը ես չեմ։ Փաստաբաններն իրենց գործադուլը կշարունակեն նաև վաղը։ Հիշեցնենք, որ մեկ տարի առաջ նրանք կրկին նման բողոքի ակցիա էին իրականացրել վճռա Բեգդադանի դեմ, սակայն որևէ արդյունքի չհասան։ Սուսաննա Պողոսյան, Արթուր Ղահրամանյան, IPF։